Էլեկտրաէներգիայի թանկացում դրամ թանկացում 1 գիշերվա ընթացքում Վահնիկում սալիկները նորից ճաքել են։ Ձերոնց առաջ սալիկներն են, հաներ զոքանչ հավաքածու։ Պետքա գնանք կերամա մարացից իտալական սալիկներ առնեին։ Իտալականը թանկ է։ Թանկ չի։ Թանկ է։ Թանկ չի։ Թանկ է։ Ասեցի թանկ չի։ Հայելի։ Թանկ չի։ Ու կարևորը իտալականը։ Չէ, կարևորը թանկ չի։ Կարևորը իտալականն է։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Գերամո մարացի, իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Հենց նոր գտա ես նամակները, քանի տարի պահված էին դարակի խորքում, սա գանձ է, գանձ։ Տատի, երևի արդեն հազար անգամ կարդացել ես, չէ՞ նամակները։ Շատ ժամանակ ես մինչև վերջ չեմ էլ կարողացել կարդալ այս նամակները, կեսից հուզվել եմ։ Բայց քանի որ այսօր բոլորս հավաքվել ենք այստեղ, ես կկարդամ մինչև վերջ։ Տատի, իսկ ամեն դեպքում կարողա մի ուրիշ օր կարդաս այդ նամակները։ Ոչ, Թինա ջան, հենց այսօր եւ հենց հիմա ես պետք է ձեզ համար օրինակ ծառայեմ, որպեսզի ճիշտ ապագա ունենաք, որ ընտրեք այնպիսի երկրորդ կես, որ իմ ու ձեր պապիկի պես երջանիկ լինեք։ Տատի, Պապիկի անունը երջանիկ է եղել դրա համար, ես ասում, թե իրոք երջանիկ է եղել։ Տղա, դու պապիկի տանունի մասին հեգնանքով մի խոսիր։ Դու երջանիկ եղի, որ քո անունը երջանիկ չենք դրել։ Մտածեցինք, որ երկու երջանիկ միտեղ չի լինում։ Դե, այս նամակները ավելի շատ երեխեքին է պետք։ Ճիշտ է ասում ձեր տատիկը, ուշադիր կլսեք, իսկ ես ու Մարիետան գնանք խոհանոց գործանենք։ Ոչ, ոչ մի խոհանոց, բոլորդ պետք է լսեք։ Տատին իր մեյլը բացել է։ Այս ասաղ դրաֆթի մեսիջները կարդալ է ու ուղեղները սպամով լցվի։ Ձեզ գոշերում մեյլից շնիկ դուրս չգա։ Ձեզ հետաքրքիր չի կարակ չլսեք։ Օրինակ ինձ շատ հետաքրքիր է, կարդա մոքոր ջան։ Ողջույն սիրելիս, գրում եմ դանդաղ, որպեսի հասցնես կարդաս։ Ինչու մորով ա եղել։ Մնում ա գրածի պես դանդաղ չկարդա, թե չէ հաստատ արագ կքնենք։ Իմ մոտ ամեն ինչ նորմալ է, միայն վատն այն է, որ կարոտում եմ։ Այ, այ տեսեք ու սովորեք, այ սա է սեր, մի քանի օրով գործողում էր գնացել ու կարոտում էր։ Այո, շատ եմ կարոտել քուչին, հուսով եմ նորմալ կերակրում ես շանս։ Չէ, ես մի նամակը հաջող նամակ չէ, մյուսը կարդամ։ Հապայց ես ես նամակ կարդալու իմաստը չեմ հասկանում, ոնց որ 40 տարի հետո թորներից նստացնեմ, բացեմ հին SMS-ներս կարդամ։ Ես մեկը լսեք, տեսեք ինչ ա ինձ գրել։ Դու կարծում ես այդ անձրևն է արտասվում պատուհանից։ Այդ ափսոսանքի խոսքերն են գլորվում, կաթիլ, կաթիլ։ Դա գուցե աշնան կատակն է, տերևներն էին դեղնած, այն խոսքերը, որ լսում էին իմ հոգու մեջ ուշացած։ Մեր սիրո աշունը էլ երբեք չի կրկնվի։ Մի րոպե, տատի, ախր այդ հայտնի երգի խոսքեր ա, այդ ինքը չի գրել։ Ինքն ա գրել, ուղղակի հետո այդ խոսքերի վրա երգ են գրել, երևի։
Է, ինչ ոսկի մարդ էր, պիտի տանեինք Լոմբարդ է, ոչ թե այն աշխարհ։ Լավ, տատի ջան, դե մի հատ էլ կարթա գնանք, էլի։ Տղա ջան, որ քեզ ասեցի մնում ու լսում ես, ուրեմն մնում ու լսում ես։ Լսում ես։ Քո սիրելի ամուսին Երջանիկ, շատ հետաքրքիր ու լավ նամակ էր, կարդամ մյուս նամակը։ Բայց կեսը ճղված է, լավ, ինչքան կա, այդքանն էլ կկարդամ։ Բարև սիրելիս, այս նամակով ես ցանկանում եմ տեղեկացնել իմ հարստության մասին։ Դու դրա մասին երբեք չես իմացել, սակայն ես միշտ ունեցել եմ ոսկեղեն, որը պահել եմ երկար տարիներ, որպեսի մի նեղ օր մենք վաճառենք այդ ոսկեղենը ու նեղ օր չտեսնենք։ Երբ որ ես արդեն կենթանի չլինեմ, դու կիմանաս այդ ոսկեղենի մասին, կարդալով այս նամակը։ Դա մեր տանը երկար տարիներ պահվել է, այն անընդհատ եղել է քո կողքին, բայց դու նույնիսկ չես էլ իմացել դրա մասին, որովհետև եթե իմանայիր և ինչ որ միտեղ խոսեիր, Սովետական Միության ստուկաչները ինձ կմատնեին ու կուղարկեին Սիբիր, բայց ես հիմա ցանկանում եմ տեղեկացնել քեզ այդ ոսկեղենի մասին, այն գտնվում է… Հա, տատի… Բայց չեք ուզում մեզ ասեք, ֆոյդե սիրտներս կանգնեց, տատի ասա որտեղ է… Տատի ջան, ինչ հետաքրքիր նամակ էր, որ խնդրեմ մինչև վերջ չես կարդա։ Տատի, կարողա գովազդից հետո պետք է կարդաս, նամակի շարունակությունը կարդա, տենանք ինչ է… Բայց պետք է լինի, չէ՞ որ կարդամ, ասեցի չէ՞ կեսը չկա։ Չեմ հասկանում, ախր ինչի կեսը չկա, հոծանում դիստորթը չէ, այ տատի… Լավ, բա չեք հիշում են ժամանակ այս նամակը, որ ստացել եք, կարդացել եք, ինչ էր գրված։ Դա գրեթե 20 տարի առաջ էր, կարդալուց մինչև հասել եմ այն տողերին, որտեղ գրված էր, կենթանի չեմ լինի, էլ չեմ շարունակել կարդալ, արցունքներս չեն թողել։ Եվ լացակումած ճղել եմ նամակը և գցել եմ այստեղ, և դրանից հետո էլ չեմ բացել։ Իսկ հնարավոր է, որ ինչ-որ մեկը կարդացել այդ նամակը ու այդ մասը ճղել է, ու ամբողջ ոսկեղենը վերցրել է։ Ճիշտ է ասում երեխես, ապրի իմ բալիկը։ Չի կարող պատահել, ինձանից բացի ոչ ոք չի տեսել այս նամակները։ Գրել էր, որ տան մեջ այնպիսի տեղ է պահված, որ բոլորս կողքով անցնում ենք, բայց չենք էլ կարող պատկերացնել, որ այդտեղ ոսկեղ են կարող լինել։ Да, конечно, я получила деньги, которые ты отправила. Я хочу на эти деньги купить себе на память какое-нибудь золотое украшение. Да, как куплю, сразу сфоткаю и фото тебе отправлю. Угу, все, пока. Мальчики, ты инчани. Это намаки кеса манга, ты мне анкамиц воскерене манга. Ты тики амен инчивыря, ми хаттагухет гна айгум манга. Я скабалар арцари патасхана гитам. Կարող է նամակի կեսը քո մոտա։ Որ իմ մոտ լիներ, հիմա ես տեղ չէի լինի, Հավայան կղզիներում պարկած կլինեի։ Պետք է մի անգամից պապիկին գտնել։ Թինա, ո՞նց ես պատկերացնում պապիկին գտնելը։ Կա Facebook-ով ամնազգանը գրենք, գտնենք։ Ես մի հատ լավ առաջարկ ունեմ, բայց խնդրում եմ, եթե հանկարծ չհամաձայնես, ժավելի սպիրծախողի նման ձենդ գլուխը չկցես, լավ։ Ինչ առաջարկ։ Ասում եմ, Մարի հոգի կանչենք։ Թինա,
դու այդ մանկական խաղերի տարիքից դուրս ես եկել։ Ես քեզ ասում եմ լուրջ հարստություն մանկանք, դու ասում ես հոգի կան, չէ՞։ Այդտենց լավ չի։ Արի հալամուլա կամ 7 քար խաղանք։ Աշխեն, դու ինձ ճիշտ չհասկացար։ Ես ասում եմ, արի պապիկի հոգին կանչենք ու հարցնենք, թե որտեղ են ոսկիները։ Ասում են հոգիները երբեք չեն խապում։ Հա։ Կարելի է փորձել, բայց դա վախենալու չի։ Ինչի՞ դու հոգիներից վախենում ես։ Դե գիտես, որ տեսնեմ չեմ վախենա։ Իմ համար հոգի արտակինը էական չի։ Իմ համար կարևորը հոգի հոգինա։ Հայարփին։ Ինչով իմ խնդրին ասելը, ես կուզենայի իմանալ, թե դուք ինչով եք զբաղվում, ինչ եք անում, կամ ինչ եք արել։ Ճիշտ է, շատ լուրջ մարդիկ են խորտվել, որ ձեզ դիմեմ, բայց ավելի լավ կլիներ մեր շփման միջոցով իրար ավելի լավ ճանաչեինք, պարոն Դարինդա։ Այո, դուք շատ ճիշտ եք, հարգելի Ռուբիկ, ես էքստրասենս եմ։ Եվ գուշակության շնորհիվ ես բացահայտում եմ որևէ դեպք, իրադարձություն կամ էլ իրողություն։ Իսկ առարկա կորցրած ինչ-որ մի բան էլի։ Կորցրած մարդկանց, կորցրած սեր։ Ես մասնակցել եմ 13-րդ զգայարան հաղորդմանը։ Ինչպես նաև ռուսական էքստրասենսներ մենամարտ հաղորդաշարի շրջանակներում ճանաչվել եմ լավագույն օպերատոր։ Իմիջալյոց ես այն ժամանակ ես գործով չէի զբաղվում։ Բայց հիմա պարտորեն կարող եմ ասել ձեզ, հարգելի Ռուբիկ, որ ես ունեմ էքստրասենսի բարձրագույն կրթություն։ Ես շատ ուրախ եմ ձեր համար, բայց ինձ մի բան է հետաքրքրում, եթե դուք կարողանաք գուշակել կորցրած իրը, կամ ավելի ճիշտ իրերը, ես ձեզ տաքսիով տուն կճանապարհեմ։ Իսկ ինչպիսի իր է դա, ինչպես են այն կոչում, ով է այն կորցրել, ով է այն գտել, գտնելուց հետո նա ինչ է արել, և եթե դա արել է, ապա ինչու ձեզ այդ մասին տեղյակ չի պահել։
Միլոպը, ախր դուք հիմա ինձ տալիս եք այն հարցերը, որը ես ձեզ պետքա տամ։ Տղա ջան, այդ հարցերը ես ինքս ինձ եմ տալիս։ Ես էլ ասում եմ, դա մի խոսքով, ես ես պարոն Դարինդա, ընդամենը մի բան կարող եմ ասել, մնացածը դուք պետքա գուշակեք։ Ուղիղ 20 տարի առաջ պապիկս այս տան մեջ ինչ-որ մի տեղ ոսկեղեն է պահել, հիմա չենք կարողանում գտնել ուրա կամ ու մոտա, կարող եք այդ հարցում ինձ օգնել, թե ոչ։ Միանշանակ տղա ջան, համարի որ ոսկեղենը գտել ես։ Ստեզադորով ինչ եք անում, որ իմ վրայի վատ մթնոլորտն եմ ծրում։ Всё в порядке? Да, Юля Жан, всё в порядке. Просто я тапочек потеряла. Понятно. Тикингева, мне нужна ваша помощь. А, что случилось? У вас в городе есть хорошие ювелирные магазины? А, да, у нас даже рынок золота есть. Ты можешь купить, продать и заказать. Вы мне напишите адрес, я дам таксисту, он меня отвезёт. Сейчас! А туда не опасно одной ходить? Нет, золотая моя! Спасибо! Նա ֆիքսում է կյանքիդ կարևոր պահերը և դարձնում հասանելի քո ընկերներին։ Նա ուղղորդում է քեզ քո փնտրած վայրը և քո կապն է մտերիմների հետ։ Այ Ocean X8, քո սմարթֆոնը, Reach Electronics-ում։ Ես մեդիումն եմ, մեդիումն եմ, հանչում եմ աշխարի ամենաբարի հոգիներից որևից է մեկին, մեր պապիկի հոգին։ Հոգի ճան, հոգի, պապիկ ճան, պապիկ, դու այստեղ ես։ Ես մեդիումն եմ, մեդիումն եմ, հանչում եմ աշխարի ամենաբարի հոգիներից մեկին, մեր պապիկի հոգին։ Հոգի ճան, հոգի, պապիկ ճան, պապիկ, դու այստեղ ես։ Ես մեդիումն եմ, մեդիումն եմ, կանչում եմ աշխարի ամենաբարի հոգիներից մեկին, մեր պապիկի հոգին։ Էդե պապի ճան, պապի, հոգիներս հանեցիր, այստեղ ես թե չէ։ Հոգի ջան, հոգի, շատ շնորհակալ ենք, որ եկար, մենք մի քանի հարց տանք պատասխանի, էլի։ Պապի ջան, նախասատեսնեմ, ո՞նց ես։ Դե լավա, որ լավ ես, որ շոտ խնդրեմ, կասես որտեղ կամ ու մոտ կարող է լինի այդ ոսկեղենը։ Չի շարժվում, ուրեմն այո, կասի։ Հոգի ջան, հոգի, մենք հիմա հարցնենք, ու մոտ կարող է լինել, դու ասա, այո թե ոչ։ Հոգի ջան, հոգի, ոսկեղենը տատիկի մոտ է։ Հոգի ջան, հոգի, ոսկեղենը Աննայի մոտ է։ Հոգի ջան, հոգի, կարող է ոսկեղենը Մարետայի մոտ է։ Հոգի ջան, հոգի, իսկ կարող է ոսկեղենը Ռուբիկի մոտ է։
Այսօրով մաքրասիրությունդ բռնել է, հա? Նա իմ մեջքի ցավն էլ չբռնի։ Չհասկացա ինչի՞։ Էդ ես ո՞ր օրը մաքրասեր չեմ եղել ո՞ր։ Դե ես իմ։ Ուրիշ ժամանակ ընտանիքով համոզում ենք, որ գոնե քո սենյակը մաքրես, տնաշ են, նես ծաներ ես տանում, ոնց որ մենակով 9-րդ հարկ դաշնամուր տանես։ Էդ երևի մոռացել ես, հա՞։ Այն որ շաբաթներով իբր հիվանդ պարկած էիր, իբր հիվանդ, ամբողջ տան մաքրությունը մենակ էի անում։ Դե վերջացրու, հա՞։ Այս պահին կոնկրետ երկուսով նույն նպատակով նույն բանն ենք անում։ Դու ենա սա բան գտար։ Եթե ես ինչ-որ բան գտնեի, մի վարկյանում սուրոյս կկանչա այստեղ, իրար հետ կթռնեինք, կգնայինք Յալտա հանգստանալու։ Մեկ էլ մնացած փողերով մի հատ մեծ սիրուն շքեղ տուն կգնայինք։ Չհասկացան նա։ Եթե չեմ սխալվում, այդ ոսկեղենը բոլորինս է։ Եթե անգամ դու գտնես, չի նշանակում, էն որ քոնն է։ Հիմա դու ուզում ես ասես, եթե դու գտնես, բերելու ես հոժար կամքով կեսը ինձ, տաս։ Այ իհարկե, սանտանիք է, պետք է ամենից իրար հետ կիսվենք։ Ո՞նց եմ ես ամեն առավոտ Յուլիայից քո հետ կիսվում, այտենց էլ ոսկեղենը կկիսվեմ։ Իսկ ես չեմ պատրաստվում կիսվել, եթե գտա ամբողջ հիմնը։ Էդ ո՞նց է, որ դու բորշ ես սեփում ու քո ընտանիքի անդամներին երկու կտոր ես միսկցում, հետո բոլորիս համոզում ես, որ հավասար ես բաժանել։ Այ ես քո նման եմ բաժանելու։ Շատ բարի, դե ուրեմն եթե ես գտա, ոչ մեկին ոչ մի բան չեմ տալու, իմնա լինելու։ Այ Այ հենց դու քեզ հակասեցիր, բանոր ասում էիր, ընտանիք հավասար բաժանել։ Այ քեզ բան, եթե դու քո գտածը չես ուզում կիսվես, ես էլ չեմ կիսվի։ Էս ի՞նչ եք ձուկը ջրում կռիվանում։ Հեչ մամ, ամեն ինչ նորմալ է։ Ամեն ինչ նորմալ միայն Շվեյցարիայում է, իսկ այստանը նորմալ բառը երբեք չի կարող գոյություն ունենալ։ Դե հա, ուղղակի կողմ որոշվում ենք, որս որ մասն ենք մաքրելու։ Մաքրեք, մաքրեք, բայց եթե իմացել եմ, որ ձեզանից մեկը ամբողջը մաքրել և թաքուն հեռացել է, լավ չի լինի։ Շարունակենք մեր աշխատանքը բացառման կարգով։ Եվ միանգամից բացառենք խոհանոցը և լոգարանը, որտեղ հաճախ գտնվում է տատիկը, քանի որ նրանք երկուսն էլ վերանորոգվել են կապիտան 7-ից 8 տարի առաջ, իսկ մենք, ինչպես գիտենք, նամակը գրվել է 20 տարի առաջ։ Անդրադառնանք այն սենյակին, որտեղ մենք այժմ գտնվում ենք։ Այս սենյակում իրենց ամուսնության առաջին իսկ օրվանից քնել են մաման ու պապան, ինչը նշանակում է, որ տատիկն այս սենյակ ոտք չի դրել, առավել ևս պապիկը, այսինքն այս սենյակը նույնպես բացառվում է։Կան բնակիչներից Սն և Սն ապրում են ոչ այս տանը, ոչ այս քաղաքում և ոչ էլ այս երկրում։ Չեք պատկերացնի, բայց ինչ ասում եք, շատ ճիշտ եք ասում, շարունակեք։ Տղա ջան, ես գիտեմ, որ ճիշտ եմ ասում, կարող գիտես լոտո մեքենա եմ շահել, որ չես հավատում։ Խնդրում եմ, եկեք չշեղվենք, էլի շարունակեք, շարունակեք։ Ձեր պապիկի անունը սկսվում է Ետարով։ Նա անհայտ կորել է սրանից դեռևս 20 տարի առաջ։ Դուք ունեք հարազատ քույր, որի անունը սկսվում է Ատարով,
և վերջանում ծիծաղելի անունով։ Ախրեն, ինչ որ դուք հիմա ասում եք, այդ ամեն ինչը ես շատ լավ գիտեմ։ Կարող եք ինձ ուրիշ բան ասել, կարող եք ասել, թե որտեղ է կոնկրետ գտնվում պապիկիս ոսկիները։ Այդ դեպքում ինձ մի փոքր ժամանակ է պետք։ Խառնի քարտերը տուր ինձ։ Չէ կապուտ, հոսա։ Այն գեր, ախր ես կեզ ինչ եմ ասում, դու հանեք կարտես բաժանում, որ բլոտ խաղանք։ Լսի, կարող է պապուտ ոսկիների վրա ենք խաղում, ասեմ ինք ինչ խաղանք, հանգստանանք, ծերվենք, հետո գործը կշարունակեմ։ Ինչ խաղամ, դու հիմա երևի իմ կարտն էլ է շը տեսնում։ Նա մի խոսքով, եթե դուք հիմա կարողանա գուշակել, թե որտեղ է պապիկիս ոսկիները, կմնակ նարդի էլ կխաղանք։ Լավ, շարունակենք։ Պապը քեզ ոչ մի ժառանգություն էլ չի թողել։ Ու ոչ մի ոսկեղեն էլ չկա։ Այսքան ճիշտ բաներ ասելուց հետո բազ ես սազես, որ սխալվեցիք։ Վերջի ձեր ասածին ես չեմ հավատում։ Լսի տղա ջան, ես քո համար պատգամավորի նախընտրական ծրագիր չեմ, է, որ չես հավատում։ Բայց ախր հենց այսօր ենք իմացել, որ պապիկս ոսկեղենա պահել, ուղղակի տեղը չենք կարողանում իմանալ, տեղը։ Հարգելի Ռուբեն, այսօր ձեր տանը ոսկու մասին խոսակցություն է եղել, և ես դա կապում եմ ետարի հետ։ Կներեք, ուրիշ ոչինչ չեմ կարող ասել։ Ե Յուլիա, լավ, պարոն Դարինդա, եկ գեզս կճանապարեմ, չնայես դուք էքստրասենս եք, տան դրան տեղը հաստատ ինքներդ կգտնեք, շնորհակալություն ձեզ։ Այսինքն ինչ է ստացվում, որ բոլոր տարբերակները բացառելուց հետո մնում է միայն մեկ տարբերակ՝ Մարետայի և Յուլիայի ննջասենյակը։ Մի անգամից համոզված կարող եմ ասել, որ Մարետայի մոտ լինելը պարզապես անհնարին է։ Իրոք որ։ Իդեպ, քեզ տեղեկացնեմ, ես հավաստի աղբյուրներից գիտեմ, որ այդ ժամանակներում տատիկի և պապիկի ննջասենյակը եղել է հենց այն սենյակը, որտեղ հիմա քնում են Յուլիան և Մարետան։ Այսինքն միանշանակ ոսկեղենն այնտեղ է, իսկ ոսկիները Յուլիայի մոտ։ Հոգի ջան պապի, ես երբեմ ամուսնանալու։ Հոգի ջան պապի, իսկ ես այֆոն 17 ես ունենալու եմ։ Հոգի ջան պապի, վաղը ինչ եղանակա լինելու։ Վայոշայը, հեսա պապիկին ենքան հարցեր կտաս, մի հատ էլ ինֆարկտ խփի։ Հոգի ջան պապի, իսկ եթե այդ ոսկեղենը տան անդամներից ոչ մեկի մոտ չի, կարող է Յուլիայի մոտ ա, հմ։ Վայ, հարցը հեշտ տուր։ Պապի ջան, Յուլիայի մոտ ոսկեղեն կա։ Յուլիա, դա մամ կուպիլա։ Да, на все твои отправленные деньги я купила золотой браслетик. Да-да. Говорят, что армянское золото одно из самых качественных в мире. Ич! Что? Ну да. Да. Поскехене модна имайлюзума. Инс хангар шхангарек. Ес Юлияй хет горц унем. Тагэс, менке Юлияй хет. Понравилось? Отлично. Мам, я позже перезвоню, хорошо? Давай, заходите.
Top rolling. Ты только что про какое-то золото говорила? Да, я только что говорила, что маме купила очень красивый оригинальный браслетик. А можно посмотреть? Пожалуйста. Ուրեմն այդքան ոսկեղենից մնացել ընդամեն էս քոսոտ բրասլետը, դա հենց նայ վրանը շորի յարլիկա կբծրել իբր ճիշտ է ասում։ Այ հիմա սա քոս հաստատ կբաժանվի էս կյաժ ոսկով։ Էստեղ եք, ես էլ ամբողջ տնով մեկ ձեզ եմ ման գալիս։ Ուրախալի լուր ունեմ հայտնելու, նամակի երկրորդ կեսը գտել եմ։ Սյուզի ջան, մի հատ արի բարձր կարդա, ակնոցներս չեմ գտնում։ Ուղարկեին Սիբիր, բայց ես ցանկանում եմ քեզ տեղեկացնել այդ ոսկեղենի մասին։ Հիշում ես 80-ական թվականների վերջում, որ երկուսով գնացինք Յալտա։ Ես ամբողջը հենց այնտեղ վաճառեցի, որից հետո շրջագայեցինք ամբողջ ԽՍՀՄ-ի տարածքով եւ միասին ունեցանք անմոռանալի պահեր։ Հուսամ, մի օր կհավաքես երեխաներիդ, հարսներիդ ու թոռներիդ ու կպատմես, թե ինչ լավ ժամանակ ենք անցկացրել միասին։ Տատի, փաստորեն ամբողջ ոսկեղենը պապի հետ ծախսել ու վայելել եք։ Քանի որ ձեր պապիկի վերջի ցանկությունը այն էր, որ ես պատմեմ, թե մենք ինչպես ենք հանգստացել Յալտայում, ես ձեզ որպես բոնուս կպատմեմ ամբողջ Սովետով ու Յուգասլավիայով ճանապարհորդությունը։